castelo, archiciuchi, hazaranca, memsa haita. Oh,
la San Calera. Դարձե կոպայե կողջայաստանում, ձեզ նոտապան է շիլել երգնքում, այսօր մեծ մտեք իմ եկեղեցում, դարձե կողջազգով ժամն է վերջանում, լա-լա-լա-լա-լա, լա-լա-լա-լա-լա. La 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 Այսօր մեծ մտեք իմ եկեղեցում, դարձեք ողջազգով ժամն է վերջանում, դարձեք ողջազգով ժամն է վերջանում. 2001 թվին էլ դա, այդ երգը, որ երգեցինք. Մի հայտնեցավ, որեն աստված աստված մեծավ, խաղաղության ձայն ընչեցավ, սուր ողջույնի հրաման թվավ, երկեղեցին սպիրանց եղե, համբույրս ողերման թվավ, թշնամությունը վերացավ, Սելնդան ուրոս ապրեցավ, Արդ պաշտոնյը գարձյան ազայ, դու զորնությունի մի բերան, մի ասնական աստվածության, որոս ռոբեք լեսը Oh,
Հապեսում երաշտություն է, իրան իրան էի կավտելից։ Հատարակույն մատը կողք է կաբրնաչին։ Ասա ուր ես, իչ կործեր ես ասում։ Հայք են, հաչ են այլ մողոքի է։ Առակսյային եմ մանգալից։ Արի Thank you.
Անդրանիկ հայ ժողովրդի ազատության մարտիկ 1865-1927 Երբ իրիկունը գլուխներդ բարձին կդնեք, որ քննանաք, մի քիչ մտածեք ձեր ազգի մասին, Անդրանիկ. Աղբյուր 1864-1899 Գևորգ Չաուշ 1870-1907 Առաքել Արաբո 1863-1893 Մկրտիչ 1889-1975 Ոսրողա
Vedro, nu te cărant ca vor mi vedro pereste în haide de țări. Davalu? Davalu, davalu. Nu davalu. Da, valeția. Da, nu nu știu, dico eu. Nu știu, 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 Եթե կարող եք փոխանցում եմ ապա 4 կոմա ցածր։ 4 կոմա։ Բայց ասում եմ այդ օրը չեն ջրում, հաջորդ օրն է։ Ո՞վ արա։ Ջրես նոր դնես։ Դա դրամա վեր այդ ջան։ Դե ո՞նց է քարի։ Արգելի արդյոք։ Այս։ Ահա վերջ արի։ Օրնեցեք դեշ մավուն Աստված օրնի այսօրվա տոնը ի՞նչ է խորհրդանշում Տերեր ասեք Այսօր հրակելական եկեղեցին տոնախմբուրի հիշատակ սոսկալի չաչարանց չաչարանացն եւ մտանելու իր խորհրդիրապն գրիգորի Լուսավորչի եւ մարդիկ միշտ հարցնում են ասում են ինչպես կարող է շուտ մեկի չաչարանքը եւ կամ մահը մնացած դրա համար տոն բայց ասեմ որ քրիստոնեական մեջ մահ հասկացություն գործում չի Եվ առավել ևս քրիստոնեական կրեդոն, եթե այսպես կարելի ասել, արյուն մարտիրոսած վեմ եկեղեցում։ Եվ այս ամենով հանդերձ մենք տեսնում ենք, որ յուրաքանչյուր մարտիրոսություն, յուրաքանչյուր չաչարանք հանուն Քրիստոսի, հանուն իր անվան, բնականաբար համարվում է ինքնին արդեն օրինություն։ Եվ այսօր մենք ոչ թե բուն այդ չաչարանք կտանքի հիշատակն է, այլ մարտիրոսության այն տոկունության ոգու ուժեղության, որ ուներ Գրիգորը, որ դարավ լուսավորչ հայոց աշխարհի։ Այսօր նաև կարելի ասել հայոց աշխարհի քրիստոնեական, պետական քրիստոնեական ծննդյան օրն է։ Հայաստան աշխարհը երկու անգամ է լուսավորվել։ Առաջին անգամ Թադեոս Բարթոմեոս առաքյալների վերած հսկով, լույսով, եղարդով, աստվածամոր պատկերով 60-ականից մինչև 80-ական թվականները եւ երկրորդ անգամ արդեն իսկ գործող եւ գույցունեցող համայնքների մեջ այլևս Գրիգորի քարոշչությունը եւ նրա սրանքը առիթ դարձավ հայոց դարձին։ Շատերը չեն համաձայնվում, ասում են, որ այդ դարձի ընթացքում շատ բան կորցեցինք, մեհենական գրություններ, տաճարներ եւ այլն, գուցե եւ։ Ես չեմ ափսոսում, որովհետեւ դրա փոխարեն ասած ավելի բարձրից։ Մենք հանուն շնորհիվ քրիստոնեության ունեցանք մշակույթի մեջ ուրույն անհատական ճարտարապետություն, ես
ինքնին համաձայն չեմ այդ դրույթի հետ, բայց այն աստիճան է մարդու մեջ մտել գիտակցությունը, որ եթե դու հայ ես, քրիստոնյա ես, որ այլևս մարդու համար հայ եւ մկրտված քրիստոնյա լինի, բնականացված է։ Եվ շնորհիվ այդ ամենը Գրիգորի չարչարանքի, որ դիմացավ 14-ին եւ կեշտ է, ոչ ճիշտ անձանց մոտեցումը եթերացում, շնորհիվ պաշտոնական անձանց մոտեցումը եթերացում, որը որ ասես շատ է պետք է հիաստանց մոտեցումը, ոչ այնպես պետք է ես համար համեմատած այլոց մեր կանտարետի և Եկեղեցասիրությունը սկսվում է ուխտագնացություններով, եկեղեցասիրությունը սկսվում է եկեղեցի այցելով, եթե չայցելես եկեղեցի, ինչպես պետք է եթե դու չես համար, որ այդ եկեղեցին ուզենան դավայր է, որ դու այն տեղ ես, կարը ոչ որ եկեղեցին, շրջանը որ եկեղեցին, գլոբալ իմ աստով, մայր եկեղեցին, դու ինչպես կարող ես եկեղեց համար, թե ութի ունք լինել, ինչպես կարող ես պայքարել համար եկեղեցում, եթե դա դու քունը չես համար, ուղղակի այսօրվա մարդկանք է, եթե ես խորհուրդ տալու ողջ մեղանությանը, համարեք եկեղեցին ձերը, ձերը, մտեք, ձեր եկեղեցի, ձեր մեհապարը, ձեր եպիսկոպոսը, ձեր քահանան, այդ ամենը ձերն է, մենք հոգևորականներ սպասավոր ենք, մի մերժեք ձեզանից եկեղեցին, ձեր հոգուսներս ընդունեք, եվ այդ եկեղեցին կդառնա ձեր հոգուսն անդավայրը, նոր հոգուսն անդավայրը։